Pari երեկո սիրելիներ, եկեք դերունական աղոթքով սկսենք մեր այսօրվան սերդողությունը։ Որդիան դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անունքո, եկես է արքայություն քո Եղիցին գամքո, որպես հերգինս և հերգրի։ Ըս հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ ըս բարդիս մեր, որպես եմ մեկ թողունք մերոց բարդաբանած, Եմ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և պար, Հավիդյանս Հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջիկո համենայն ժամ, իչար խորհրդոց իպանից և իկործոց բրգյաս մեզ, և ողոր միակո արարածոց և մեզ բազմամեղացս ամեն։ Մեր աղոտ կշարնագենք 127-րդ սամուսով, որում կեղեցիկ վերնակիր նեդրված աստուծո նախախունամության վստահ է։ Եթե դերը ինք չշին է տունը, զուր դեղ գողոգնին զայն շինողները։ Եթե դերը ինք չբահբան է կաղակը, զուր դեղ գհսկեն բահբանները։ Առանց դիրոջ զուր դեղ է, որ գանուղ կարթնանք, և քիշերը ուշ հանգիստի գանցնինք, դարաբանքով հաց մուտելու համար։ Դերը ինքն է, որ քուն կբարգևե իր սիրած մարդուն, դերը իբրև ժառանգություն որդիներ կուտա, իբրև վարձադրություն զավակներ կբարգևե, երիտասարդ տարիքին ունեցած զավակները գնմանին ռազմիգիմը ցերքի մեջ գտնվող նետերուն, երանի այն մարդուն, որուն գավարջը անոնցմով լեցուն է, անիգա ամոթով չի մնար, երբ իր թշնամիներուն թիմած կանգնի դադաստանի մեջ։ Այս բարերով սիրելիներ, այս աղոտքով և այս վստահությամբ նաև, ոչ թե միայն մեր այսօրվան սերդողությանը սկիզբին, այլ թող որ իրապես մեր այս վստահությունը մեր ամբողջ կյանքի ընթացքին ըլլա, մինչև հասնի ավարտը, և այդ ավարտը թիմավորելու համար մեր դերն ու բրգիչ Հիսուս Քրիստոսը։ Հետևաբար եկեք այս բարերով, այս վստահությամբ ասո նաև ողորմությունը խնդրենք, որտեղ ողորմած է, գտած, համբերատար, մարդասեր, և իր ողորմությունը խնդրենք, որպեսի դա յուրաքանչյուրիս հոգիի խաղաղություն, յուրաքանչյուրիս ֆիզիկական, մտքի, հոգեկան, բոլոր տեսակի հանգստություն, բժշկություն, և այդ ձևով նաև ապահովություն ունենանք, որ դերը ինք մեզի հետ է։ Oh.
Ortsan Meroz Voraba ve Yesne Jesus Pergic Mes Vogormia Der Vogormia, Der Vogormia, Der Vogormia O Vietnam Vurhair Շնորհակալական երախտագիտական բարև նախատասություններ կարդայդենք այլ խոսքով մեր աղոտ կգպարսրացնենք քեզի և գսենք շնորհակալ ենք շնորհակալ ենք որովհետև ոչ թե միայն մեզ ստեղծեցիր այլ նաև կնախախնա մեզ այլ նաև կհետապնդես յուրաքանչյուրը Յուրաքանչյուրին փրկությունն է որ գուզես։ Յուրաքանչյուրին լավագույնն է որ գուզես։ Այնպիսին չես, որը ստեղծեցիր և թողեցիր, որ ինքն իր վրա թավալի, ինքն իր ընթացքը ունենա, այնպես ինչպես շատերը այդպես կգարձեն, որ եթե երբեք Աստված մգա, եթե երբեք ստեղծիչ մգա, ստեղծած է, բայց մեզի հետ գործ չունի։ Ընդհակառակը Մենք ես գթավանինք, մենք ես գնդունինք, մենք ես գվստահինք, որ թուն ոչ թե միայն ստեղծիչ արարիչ ես, այն նաև նախախնամով Աստված, այն նաև սիրող, հոգացող, կուրկուրացող հայր, եւ անոր համարալ մեր շնորհակալությունը կհայտնենք քեզի, մեր ամբողջ էությամբ քու ձեռքերուդ մեջ, մեր անձերը քեզի կվստահեցնենք, որ թուն մեզ առաջնորդես, Դու մեզ պահես, դու մեզ զորացնես, դու մեզ պատրաստես, որպեսի ժառանգորդները, բնակիչները դառնանք երկնքի արքայության։ Մանավանդ երբ այսօր ունինք մեկը, որ քո աջ կողմդ նստած, մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որուն անունով գթիմենք, Այն վստահությամբ, որ քու գողքից պիտի բարի խոսե մեզ մեր յուրաքանչյուրին համար։ Այնպես ինչպես ինք խոստացավ և ասավ, եթե մարդոց առջև զիս թավանիք, ես ալ հորս առջև պիտի թավանիմ, որ դուք իմ աշակերտներս եք։ Ուստի գաղութենք և կխնդրենք ով Երկնավոր Հայր, որ մեզի շնոր կդաս, կարողությունը դաս, համբերությունը դաս, Սուրբ Հոգիով լեցնես մեզ, որպեսի իրապես հավատարիմ ու հնազանդ աշակերտները լանք Հիսուս Քրիստոսին, որպեսի նաև մեզի համար թավանի, մեզի համար բարեխոսե քո մոտդ։ Այս առիթով գաղութենք և կխնդրենք քեզ մե, որ քու հայրական սիրո աճդ, քու հայրական խաղաղության աճդ երկարես և բժշկես, մխիթարես, զորացնես բոլոր այն բարակաները, որոնք նեղության դժվարության մեջ են, ու գարձես թե այսօր, մինչև այսօր դագավին չեն կդած իրենց մխիթարությունը, քո խոստումիդ համաձայն ղրգե մխիթարիչը Սուրբ Հոգին, որպեսզի իրենք մխիթարե, ղրգե մխիթարիչը Սուրբ Հոգին, որպեսզի իրենք զորացնե, բժշկե, իրենց ամբողջ էությունը լեցնե Սուրբ Հոգու շնորներով, Նաև գաղութենք մեր այսօրվան սերդողության համար, այնպես ինչպես միշտ այսօր եւս թուն առաջնորդ է մեր քայլերը, թուն մեզի դուր իմաստությունը,
որպես այդ աստվածային երկնային իմաստությամբ մենք կարենանք կարդալ եւ հասկանալ այնտեղ արձանագրված յուրաքանչյուր պատկան, որպեսզի չլաթե մեր մարդկային մտքի կարողությամբ, մեր մարդկային մտքի թրիչկով այդ բոլորը կատարենք, որտեղ այդ բոլորը թերի են, միայն քո աստվածային իմաստությամբ է, որ մենք կարողանանք այդ բոլորը հասկանալ, ըմբռնել եւ իբրև հոգեոր սնունդ մեր հոգիները ստանում աջեցնել, գեղեցկացնել ու պատրաստել։ Եմ մենք դարձյալ շնորհակալության, փառապանանքի խոսքեր, արդարություններ կվերարակենք դեպի քեզ։ Եվ գուզենք նաև այն նույն երկչախումբին անդամ լալու։ Երկնային ոգեղեն էակներ, որոնք երկչախումբ են կազմած, եւ անդադար կփառավորեն Սուրբ Անունը տեսելով Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր Զորությանց, որ լեցուն է ամբողջ երկինքն ու երկիրը քո պարգովդ, այժմեն մինչև հավիտյանս, ամեն։ Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս մեր սերդողության սկիզբին մի դուզեն նաև ծեզի հետ կիսել անսող շաբթվան եւ ընդհանրապես երեք գիրակի օրվան խորհուրդը, որ մեհ հետո նաև անցնելու մեր այսօրվան սերդողության բաժնին Երեմիայի մարգարեության։ Այնպես ինչպես անցյալի նսված էր այսօրալ իքին գրտության ուզեմ նաև փոխանցել, որ եկեղեցական, դոնական այդ արարողությունները, որ երբեք գան մեր ամենօրյա կյանքին մեջ, այդ բոլորը երբեք արձանագրված են օրացույցներու մեջ, այդ բոլորը երբեք արձանագրված են որպես կանոններ եկեղեցվո ամբողջ գարքի մեջ, այդ բոլորը պարզապես օրեր չեն, որ նշելու համար, պարզապես դոնը նշելու համար։ Այնպես ինչպես հաջող կգարձվի, որ այդ դոները կան, գարձեք պարզապես ամբողջ դարվա ընթացքին օրեր լեցնելու համար։ Բայց այդ չէ նպատակը այդ դոներուն, որովհետև այդ դոները գուկան հիշեցնելու մեզի, այնպես ինչպես դարեթարց դոնը, երբ որ դարին կթարցնեմ այլ խոսքով, դարիմը կամ փոխչացնեմ, եթե 10 տարի կանեի, պիտի լամ 11, եթե 49 էի, պիտի լամ 50, եթե 60 էի, պիտի լամ 61, դարիմը փոլորելու, դարիմը ամփոխչացնելու համար չէ այդ դարեթարցը, որ կովկովի գուկանք գարգանտակ մը կիսելու, ուրախություն մը վայելելու, միասին ըլալու եւ հետո մեկնելու մեր դուները։ Ընդհակառակը նախ դարեթարցի անսը իրեն գդրվի արիտ մտածելու, թե ամբողջ դարվա ընթացքին ինչ ըրավ, հարաճիկա քալիք դարվան ընթացքին ինչ պիտի անեն, ինչ էր որ պետք էր ներ եւ չրավ, ինչ էր որ պետք է չներ եւ ըրավ, եւ այդ բոլորը ամփոփչացնելու հարաճիկա դարվան։ Նույնպես այդ դոնական օրերը սիրելներ, բարձրապես, այսպես ասած, եթե սուրբերու դոնն է, եթե դերունի դոն է, Քրիստոսի երկրավոր ցանկի առաքելության հետ կապված երևույթների բրև դոն է, այդ բոլորը բարձրապես հիշեցում մը չեն, որ այսինչ թվականին, այսինչ թեպ մը պատահած է։ Ընդհակառակը այսօր ալ մեզ մեր յուրաքանչյուրին գհիշեցնեն եւ գթելաթրեն, թելաթրականություն ունին, պատկան ունին փոխանցելիք։ Եվ այս բոլոր բացառություններուն նվադակը ի՞նչն է։ Եթե ոչ, անսող շաբթվան ընթացքին 5 շաբթի օրը եկեղեցին դոնեց Քրիստոսի համբարձման դոնը։ Ճիշտ է, եթե երբեք այս օրերու պայմաններու բերումով շատեր եթե չգրցան ներգալալ եկեղեցվո այդ պատարագի խորհրդի մաս կազմելու, իսկ ոմանք եթե եղան, մասնակից դարձան այդ պատարագին, այդ բոլորի մեջ աստվածաշունչը ավետարանիչները իրենք մեզի ուքան եւ կփոխանցեն, թե ինչպես Քրիստոս իր հարութենեն մինչև 40 օրեր շրջեցավ գսե երկրի վրա, երևցավ աշակերտներուն առավել քան 500-ին, եւ ավարտին, երբ որ հասավ բահը 40-րդ օրը համբարնալու երկրեն թեպի երկինք երթալու, եւ ինչպես որ ավետարանիչները մեզի կներկայացնեն, իր աշակերտները գսե այսպես երկինք կդիտեին եւ կդիտեին նաեւ անոր համբարձումը, թե ինչպես կհամբարնա, հրեշակները ինչ ասին, ով քալիլիացիներ, ինչու այսպես կեցած երկինք կնայիք, որտեղ այս Հիսուսը, որ արնվեցավ ցեզ մեն, դարձյալ բիդիկա։ Ուրեմն ոչ թե միան արնվեցավ քնած այլևս, այլ բիդիկա։ Բայց հիմա երթալը նախ անոր մասին մտածենք։
Ինչու կնաց, կնաց որբեսի հորը աչկո մնստի։ Ինչու կնաց, որբեսի վերստին ինչ որ ուներ նախամարդկային այդ վիճակին, սկիզբեն աշխարհի գոյութերեն առաջ, իսկ ինչպես որ Հովանես Մկրտ, Հովանես Ավետարանիչ մեզ ներկայացնե, սկիզբեն էր փանը, եւ փանը Աստուծո քով էր, եւ ասված էր այդ նույն փանը այդ խոսքը, ամեն ինչ անով եղավ եւ առանց անոր ոչինչ եղավ ինչ որ եղավ, եւ ահավսիկ նույն այդ փանը այդ խոսքը մարնացավ, մարտացավ եւ մեր մեջ փնագեցավ։ Եվ հիմա ահավսիկ հասած է պահը, փնագեցավ, գործեց, ներգործեց, խաչվեցավ, թաղվեցավ, երրորդ օրը հարություն առավ, շրջեցավ եւ հիմա ասած է պահը, երթալու դարձյալ ուրգեվոր եկած էր, այսինքն հորը աչ կողմը նստելու։ Եվ այդ հորը աչ կողմը նստելու համար գիտեք ինչ կուտա մեզի վստահություն, որ մեկ ունինք հորը աչ կողմը նստած։ Այնպես ինչպես գիտեք կնմանի հետեւյալին, երբ որ մենք որոշ դժվարություններ ունենք կամ որոշ հարցեր ունենք, որոշ այսպես ծրագիրներ ունենք, ուզենք իրականացնել, մանավանդ այսօրվան աշխարհի թրվածքի մեջ ընդհանրապես այդ աշխատանքները, այդ ծրագիրները հաջողցնելու համար նաև անհրաժեշտ կդառնագարձեք մարդ ծանոթությունը, մարդ ճանաչողությունը, այսինքն այսինչ մարդը կճանչնամ, այսինչ գրասենյակի մեջ, այսինչ մարդը կճանչնամ, այսինչ պաշտոնի վրա, եւ որքան պիտի օգնե, չէ՞, գոգնե, ես մեն յուրաքանչյուրի այդ ծրագիրը, այդ աշխատանքը հաջողցնելու համար գոգնեն այդ բոլորը, որքան առավել եւս այսօր, երբ որ մենք ունենք բարեխոս միջպես դեսե ավետարանի ճարակյալ ինք, հորը աչկովը նստած մենք բարեխոս ունենք, եւ անոր համար երբ որ երկին գնաց համբարձավ, ինք իսկ Քրիստոս, ինք իսկ իր բարերովը գսե իր աշակերտներուն, մարդու որդին պիտի երթա հոն ուրգե որ եկած էր, ինչու ես երթամ, ոչ թե միայն հորը աչկովը նստելու եւ անոր բարեխոսելու, այսինչ ինք համար ինչի մասին, այն նաեւ ես երթամ, որպեսզի ցեզի համար դեղ պատրաստեմ։ Տեսեք ինչպիսի Աստծո մասին է մեր խոսքը։ Տեսեք ինչպիսի ճանաչողություն պետք է ունենանք այսպիսի Աստծո մասին։ Մենք ունենք ոչ թե միայն գբարեխոսը, մենք ունենք, որ քացած է մեզ համար դեղ կպատրաստե։ Մենք ունենք, որ իր երթալեն հետո մեզ որդ չի ցկեր, այլ իր խոստումին համաձայն պիտի ղրգե մխիթարիչը։ Որոն համար այս շաբաթը, այսօրվն է մինչև գիրագին, նույն այդ պատրաստության օրերն են, այս անգամ ստանալու այն խոստումը, որ Քրիստոս ինքն խոստացավ իր աշակերտներուն. ես երթամ, պիտի երթամ, բայց ես ձեզ որդ անդեր անդիրական չեմ ցկեր, ու պիտի չցկեմ, այլ պիտի ղրկեմ ձեզ իմ մխիթարիչը։ Եվ հետաքրական օրեն եկեղեցին սիրելներ, երեկվա գիրագի օրվան խորհուրդը գիտեք ինչ գոչած է, երկրորդ զարգազարդ։ Համբարձում 5-7 օրը ուրբաթ շաբաթ գիրագին երկրորդ զարգազարդ։ Ինչու երկրորդ զարգազարդ? Որտեղ շարականակիրը մեզ այնպես մգներգայացնե, թե ինչպես Քրիստոս երկրավոր Երուսաղեմ մտավ, զարգազարդ տոնեցինք այդ օրը, զարգազարդ գոչեցինք այդ օրը, հաղթական մուտք Երուսաղեմ, Իշուա բանակի վրա նստած, իր այդ հեզությանը, իր այդ խոնարհության իբրև արդարություն խորհրդանիշ, այս անգամ սակայն ուր կմտնե, երկնային Երուսաղեմ կմտնե, եւ Երուսաղեմ քաղաքը կնշանակի խաղաղության քաղաք է։ Մեր այսօրվան գարձած այս ֆիզիկական երկրի քաղաքի մասին չէ միայն խոսքը, բարի արդարություն ինքնին կամ մեզի ցույց տալու Երուսաղեմ քաղաք, Սաղեմ, Սաղեմի քաղաք է, խաղաղության քաղաք է, այն քաղաքը, որ հիմա ներս կմտնե, ոչ երկրավոր Երուսաղեմը, որ մնայուն պատերազմի մեջ է, այլ երկնային Երուսաղեմը, Աստուծո քաղաքը, որ խաղաղության քաղաք է։ Եվ հետաքրականորեն այնտեղ, եթե երկրավոր Երուսաղեմի բարակային գթիմավորեին գսե, բադանիները, դղակը, աղջիկները, ձերերը իրենց ոստերով արմավենիներով, ապա երկնային Երուսաղեմ քաղաք թիմավորողները ովքեր էին, ոգեղեն էակները, հրեշտակները, հրեշտակաբետները, եւ ինչ կսեին, ով է սա, որ գուկա հետոմեն, ով է այս, որ գթիմե հիմա մեզի գուկա, եւ սական անոր քալուստ այս անգամ ինչպիսին է, հաղթական մուտ կգործե վերին Երուսաղեմ, եւ ինչպիսին էր անոր հաղթանակը, եթե ոչ հաղթություն դարած մահվան վրա, մահը բարդվեցավ, մահը այլևս չգա, աստեցություն չունի, որքան էլ գա, եթե հաջող կտեսնեն մարդիկ կմեռնին, մարդիկ պիտի մեռնին, բայց այդ մահը այլևս ոչինչ կսե, գսե Բողոս Արաքյալ, ինձի քեզի համար, երբ ունինք մեկը,
որ հաղթանակ տարավ մահվան վրա, հաղթական մուտք գործեց երկնային Երուսաղեմ, հոր աջ կողմը նստավ, բարե խոսելու եւ մեզ մեր յուրաքանչյուրին համար դեղ պատրաստելու։ Բայց դակավին հոս ենք մենք, դակավին գաբրինք այս երկրավոր կյանքը, այնպես ինչպես նաեւ Քրիստոսի համբարձումեն հետո առաքյալները ապրեցան իրենց կյանքը, քարոզեցին այդ կյանքի ընթացքին, բայց ապրելու եւ քարոզելու համար Փավարար պիտի չլար մարդկային այդ կարողությունը, Փավարար պիտի չլար մարդկային այդ դրվածքը, որովհետև Քրիստոս շատ լավ գիտեր, Աստված շատ լավ գիտե մարդուս դրվածքը, որ հողեղեն ենք, մարդուս դրվածքը, որ տկար ենք, մարդուս դրվածքը, որ վախկոտ ենք, բայց ով պիտի զորացնե մեզ, ով պիտի կոտեմնե մեզ, եթե ոչ նույն ինքն Քրիստոսը, ինչ ձևով ղրգելով Սուրբ Հոգին, Մխիթարիչը։ Եվ այդ ցեբովարները առաքյալները ուր էին Քրիստոսի համբարձումը մինչև հոգեկալուս այդ 10 օրերի ընթացքին վերնական մեջ կսպասեին, որովհետև այդ իսկ երթելատությունը Քրիստոսի կողմէ դրված իր աշակերտներուն մնացեք այնտեղ մինչև որ ըստանաք Մխիթարիչը Սուրբ Հոգին։ Այսօր մենք սպասման վիճակի մեջ ենք, սպասման վիճակի մեջ ենք, երբ դուրս պիտի ելենք, գելենք դուրս, պիտի ելենք դուրս։ Առաքյալներն առ սպասման վիճակի մեջ էին, երբ դուրս ելնելու այդ վերնադան այդ վիճակեն, դարձես փանդարգված այդ վիճակի մեջ, նաև ահութողի մեջ, որպեսզի հանգարճ չլնա թե օրենքի ուսուցիչները, փարիսեցիները, քահանաները, քահանայապետները, իշխանավորները, ղեկավարները իրենք գիտեին, որ աշակերտները, առաքյալները նաև Հիսուս Նազովրեցի կոչված վարդապետին աշակերտներն են։ Ուրեմն իրենց մեջ նաև այդ ձևովը վախը կար, որ այն ինչ որ ըրին մեր վարդապետին նույնը մեզ չնեն, բայց երբ որ ստացան Սուրբ Հոգին, դուրս եկան այդ վերնադան այդ փանդարգված վիճակեն, սակայն չեկան բարձավես դուրսի օդը շնչելու համար, չեկան բարձավես իրենց առօրյան շարունակելու համար, դուրսի օդը պիտի շնչեին, իրենց առօրյան պիտի շարունակեին, բայց նաև իրենց դրվեցավ ուրիշ առաքելությունը, եւ ինչ էր այդ առաքելությունը, քարոզել, ավե դարանել, բարի լուրը դարածել։ Այսօր մենք ունինք բարի լուր դարածելու համար, այսօր մենք ունինք քարոզելու, վգայելու Քրիստոսի մասին այդ շնորհքը, եթե չունինք, բահն է, որ այս օրերը, այս քանի օրերը, մինչև Սուրբ Հոգու քարոզության օրը, նաև մենք այդ ձևով պատրաստ տվելու, որտև անոր համար է, որ ղրգվեցավ Սուրբ Հոգին սիրեներ, անոր համար է, որ գդրվի Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին չի դրվի պարզվես շնորներով լեցնելու իմ կյանքս, այդ շնորները գդրվին, որպեսի վկայեմ Քրիստոսի մասին, այդ շնորները գդրվին, որպեսի Սուրբ Հոգու բդուղները սկսին տալու ես, ինչպես Պողոս Առաքյալ գիտեսեք Քաղաթացիներուն նամակի մեջ, Սուրբ Հոգի բդուղները հետևյալներն են, սերն է, համբերությունն է, համերաշխությունն է, խաղաղությունն է, ինչ որ եթե չունինք, եւ ընդհանրապես չունինք, խնդրենք, պատրաստվինք այդ ուղությամբ, որպեսզի լեցնե մեզ Սուրբ Հոգիով, լեցնե մեզ, զորացնե մեզ Սուրբ Հոգիով, որտեղ եթե երբեք այդ Սուրբ Հոգին չունեին, եւ ընդհանրապես եթե չունեին, այդ շնորհքը առաքյալները պիտի մնային վերնադան մեջ, առաքյալները պիտի մնային իրենց ահութողի մեջ, բայց երբ որ Սուրբ Հոգին ստացան, համարձակություն ունեցան, ոչ թե միայն հասկանալու իրենց ըսվածը, պատմվածը, ինչ որ Քրիստոս կխոսեր իրենց, ոչ թե միայն խոսելու, ինչ որ Քրիստոս սորվեց ու ցածեր իրենց, այլ նաև հանսն առնելու, մինչև իսկ նահատակությունը, որտև ադով զորացած էին, որտև գիտեին, որ իրենց համար ուրիշ բան պատրաստված է, իրենց համար երկնային արքայությունն է, որ պատրաստված է, եւ իրենք երթան այդ ուղությամբ ժառանգելու, եւ այս պատճառն է, որ Պողոս Առաքյալը գսե, ինձ համար մահ կնշանակե Քրիստոսի հետը լալ։ Սուրբ Հոգին այդ է, որ տվավ Առաքյալին, այդ շնորհն է, որ տվավ Առաքյալին, այդ ուղությամբ աչքերը բացավ Առաքյալին, որտեղի ուր գերտանք մենք, այսօր նույնն է, այսօրվան այս անորոշությունը, ահութողը մեզ ո՞ր ուղությամբ կտանի, մեզ առավել ևս սարսափի մեջ կտնե,
Եվգամ ընդհակառակը երբ որ Սուրբ Հոգիով զորացած ենք, երբ որ Սուրբ Հոգիով լեցված ենք, պետք է հստակություն մնա մեր մտքի մեջ, հստակություն մնա մեր դեսողության մեջ, որ մենք գիտենք ուր գերտանք, ինչպես վիրսեր Քրիստոս ինք, երբ կսե ուսին խաչը կբարձրանար կողքուտը, Երուսաղեմի աղջիկները կսե գուլային, երբ Քրիստոս թարդալով ինչ պիտի սեր, իմ վրաս մի լակ, ձեր վրա լացեք, որտև ես գիտեմ ուր գերտան, սիրելը մենք գիտենք ուր գերտան, մենք գիտենք ուր է մեր ուղությունը, այսօր 1001 տեսակի ուղություններ կդրվին մեզի, որ հաջող գշվարին արդեն շվարած վիճակի մեջ ենք, շփոթ վիճակի մեջ ենք, որ ուղությամբ երթանք, որ մեկուն ականջ տանք, որ քարոզին, որ բացատրության, որ լուրին, 1001 տեսակի ինչպես ժողովրդային բացատրությամբ կսվի, ամեն մեկ գլուխ է մեկ ցան։ Բայց տեսեք, որպես այդ անորոշության մեջ չմնա մարդը, եւ առավել եւս Քրիստոսի աշակերտ մարդը, Քրիստոսը սկիզբեն այս բոլորը դվավ իրենիներուն։ Եվ այսօր նույնը մեզ մեն յուրաքանչյուրին, որտեւ եթե երբեք ինքը խոստացավ, կնշանակա այդ խոստումը կգադարե։ Որտեւ ինքը նախախնամող հայր է, ինչպես Քրիստոս պիտես է, հայրս մինչև հիմա կգործե, ես ալ կգործեմ։ Ճիշտ է, Աստվածուշ մատյանը մեզի կներգայացնե սիրելիներ, որ Աստվածը ստեղծեց այս բոլորը, Եվ գսե 7-րդ օրը հանգստացավ։ Եվ հանգստացավ, երբեք չի նշանակել այլևս կործ չկործեց։ Երբեք չի նշանակել, որ ինչ որ պետք էր կործեր, կործեց, ավարտեց ամեն ինչ, եւ այլևս թող որ այդ ստեղծվածը ինքն իր վիճակին, ինքն իր կացության մեջ ինքզինքի տասավորումը անե, չէ, այդպեսին չէ։ Եվ անորոշ է, որ Քրիստոս իր երկրավոր կյանքի առաքելության ընթացքում այսպիսի արդարացում ունեցավ ասելու համար. Հայրս մինչև հիմա կգործե, հայրս չգործեց միայն 7 օրերու մեջ, հայրս մինչև հիմա կգործե, ես ալ կգործեմ։ Եվ երբ որ գսե հայրս կգործե, կնշանակե այդ նախախնամության վիճակի մասին է խոսքը։ Որ գշե Աստված կնախախնամե, Աստված կբահե, որտեղ այդպես խոստացած է։ Եվ այդ խոստումի մեկ արդարացությունն է, որ այսօր մենք պիտի տեսնենք Երեմիայի մարգարեության 40-րդ գլուխի մեջ, որ ընդհանուր վերնակիրը կարելի է տնել այսպես Աստծո նախախնամությունը։ Աստված կնախախնամի, Աստված կբահե, Աստված իր խոստումը, իր դված խոստումը կգատարե, այո, Աստված իր դված խոստումը կգատարե։ Եվ այդ է, որ նաև մեր այսօրվան սերդողությունը 40-րդ գլուխը, մանավանդ առաջին 6 համարները այդ երևույթն է, որ մեր առջև կբարձեն։ Որտե մեզի կներգայացնեն այս գլուխի մեջ, այս համարներու մեջ Երեմիա մարգարեին ազատագրումը։ Որտե Աստված երբ որ գանչեց Երեմիային, սկիզբեն բարձեց անոր առջև, որ ինչ կպատրաստվի քեզի համար։ Ինչու քեզ գանչեցի, որպես երթաս իմ պատգամներս փոխանցես։ Երբ որ երթաս եւ իմ պատգամներս փոխանցես, քեզի պիտի անդիպիմ այնպիսի մարդիկ, որ քո մահդ պիտի ուզեն։ Քեզ պիտի ուզեն սպանել, բայց մի վախնար, ես քեզի հետ եմ եւ քեզ պիտի ազատեմ։ Այս վստահությամբ ճամփայելավ Երեմիան։ Եվ այնպես չէ, որ Սերներ Աստված մեզ ճամփուկը հանե, Աստված մեզ կպատրաստի այնպես մը, որ եւս գսե, գիտես ինչ տուն միդերտաս պատկաններս փոխանցես, բայց եթե երբեք հանգարց դժվարություններով դիմաց հանդիպիմ, ո՞վ պիտի օգնե ինձի, որտեւ ես վերջի վերջո մարդ եմ, Աստված այդպես մեջտեղ չի ցկեր մեզ։ Ընդհակառակը այդ բոլորը դալե հետո նաև գուտան խոստումը, որ ես քեզի հետ եմ մեկ, երկրորդ քեզ պիտի ազատեմ, ոչ թե միայն քու գողքի դեմ, քեզ գտի դեմ, որ ինչպես գնես քու այդ պարտականությունդ, այն նաև քեզ գխոստանամ, որ քեզ ազատեմ, քեզ փրգեմ այդ կացութենեն։ Եվ ինչու պետք է որ փրգե, որպեսի իրականացնե նաև այդ ծրագիրը, որպեսի նաև ամբողջացնե այդ ծրագիրը, որ ծրագիրը, ոչ թե միայն Երեմիայի փրկության ծրագիրը, այլ ամբողջ ժողովրդի մը ծրագիրը, ամբողջ ժողովրդի մը ծրագիրը։ Եվ միթե այն չեր, որ մենք Սամոսներու մեջ կգարտանք սիրելիներ, երբ Սամոս 2-ն գսե, վստահությամբ ննջեցի, որտեվ գիտեի, գիտեի, որ պիտի չծկես, որ քու ծարայիդ մարմինը փդություն տեսնե։ Որո՞ւմ ասեն է խոսքը Հիսուս Քրիստոսին, որ երրորդ օրը հարություն արավ։ Երբ կփդի, կսկսի փդին մարդուս մարմինը, 4-րդ օրը ինչ որ Ղազարոսի պատմությունն է։ Որտե քույրերը այդպես ասին, չէ, երբ Քրիստոս հարցուց ուր է ծեր եղբայրը Ղազարոսը, ուր դրիկ, գսա ասի ինչտեղն է քարայրի մեջ, թե բայց սկսած այլևս նեխին, որտե 4-րդ օրն էր։ Ինչու 4-րդ օրը եկավ։
Եվ չեգավ երկրորդ օրը, չեգավ առաջին օրը, եկավ չորրորդ օրը, երբ որ սկսած է նեխիլ, այլ խոսքով սկսած է փդիլ, այլ խոսքով այլևս չկա հույս, չկա հույս. Բայց երբ որ գսե ես եմ հարությունը եւ կյանքը, բայց իր բարակային Քրիստոսի բարակային երրորդ օրը եւ գսե այդ վստահությամբ ես գնանջեմ, որտեղ գիտեմ, որ քու ծառայիդ մարմինը փդություն պիտի չտեսնե։ Նույնպես էլ Երեմիան ինք այս վստահությամբ ճամփա ելավ։ Եվ Տերը խոստացավ։ Եվ այդ խոստումը Երեմիան ուրգեք իդե։ Որտեղ Երեմիան նաև պատմությունները կգարտար։ Երեմիան ով էր, Իսրայելի ժողովրդի անդամներեն մեկը, ժողովրդեն մեկն էր Երեմիան։ Երեմիան գարտացած էր իր նախահայրերու պատմությունը։ Որ պատմությունը։ Ելից քրկի պատմությունը։ Եգիպտոսի ելքի պատմությունը։ 40 օր դարիներու թաբարումը անավադի մեջ, անավադի մեջ ուդելով մանանան, անավադի մեջ խմելով այդ աբարաժեն ջայտող ճուրեն, անավադի մեջ ուդելով այդ լորամարկիները, եւ միայն հասան քիչերը խոստացված երգիր մութ գործելու ժառանգելու, եւ այդ պատմությունը կգարտար Երեմիան։ Եվ այդ պատմությունը գարտալով ոչ իբրև հեքիաթ, ոչ իբրև առասպել, այլ ճշմարտություն որպես անորամարալ իր սիրտը գաբեր որու հետ, Աստուծո հետ։ Եվ ասված ինչ կսե։ Քու մորդ որով այնի մեջ կազմավորված ժամանակ ես քեզ գճանչնայի։ Եվ ասված ինչպես գիտես սրդերը սիրեներ, որ ով է այն սիրտը, որ փծախնդիր ու նախանցախնդիր է Աստծո ծրագրին, Աստծո թադին։ Այո, մեր մարդկային բաժին ունինք, մեր դգարություններ ունինք, մեր թերություններ ունինք, մեր հանցանքները, մեր մեղքերը ունինք։ Իբրև մարդ, իբրև հողեղեն։ Բայց անոր մեջ կա երբ որ այդ գրագը, Աստծո սուրբոգու այդ գրագը երբ որ գա, Աստված գոգտագործի այդ բոլորը, ինչպես որ օգտագործեց Բողոս Արաքյալը, Սողոսը հալածիչ էր, կհալածեր, կսպաներ, փանդարգություն կտար քրիստոնյաներուն։ Բայց ինչ ասավ Անանիային Դամասկոսի մեջ, երբ որ ասավ Սողոսը պիտի գա քեզի, ասավ որ Սողոսը հալածիչը, կսե այո, բայց կսե անդիկա ինձի համար ընդիր անոտ է։ Եվ այս սևով նաև սիրներ Երեմիան ինք ունեցավ վստահությունը, որ ասված ինձի հետ է, եւ ասված խոստացած է, որ զիս փրկե։ Եվ այդ փրկությունն է, որ մենք կգարտանք այսօր 40-րդ գլուխի մեջ։ Եվ սակայն հարցը, գիտեք ինչի մեջ է, որ կգայանա։ Հարցը կգայանա, որ այդ փրկությունը ինչպես դեղի պիտի ունենա։ Որտեղ հաջող Աստծո միջամտությունը մեր ամենօրյա կյանքի մեջ անհասանելի, անհասկանալի, անըմբռնելի եւ անընդունելի գտնվին հաջող։ Որտեղ ասված այնպիսի ծևերով գործե մեր կյանքի մեջ, որ մենք դժվար թե հասկանանք իրավես ասված է կամ ասված չէ։ Եվ ադորամար է, որ արիթով ասված ինք Եսայի մարգարեին պիտի ասե, որ իմ ջամփա, իմ խորուրդներս ծև խորուրդները նույնը չեն, ու իմ ջամփաներս ծեր ջամփաները նույնը չեն։ Հապա որչապ երգինքը երգրեմ բարձր է, անչապ է նաև իմ ջամփաներս ծեր ջամփաներեն բարձր է, եւ իմ խորուրդներս ծեր խորուրդներեն, որովհետեւ ինչպես անցրեմն ու ծյունը երգինքեն երգիր գիչնեն, եւ հոն յետչեն վերաթարնար, հապա երգիրը գորոքեն, ու զանիգա բդղափեր եւ արքասավոր գնեն, ցանողին համար հունդ կուտան եւ ուդողին համար հաց կուտան, իմ բերնես ելած խոսքնալ այնպես պիտի ելա, ինձի բարապ պիտի չթարնա, հապա իմ գամքս պիտի կատարե, հաջողությամբ կործատրե այն բանը, որուն համար զանիգա ղրգեցի։ Եվ ասված հստակորեն ցույց կտա մարգարեին եւ գսե, իմ խորուրդներս եւ ծեր խորուրդները նույնը չեն, իմ ջամփաներս ծեր ջամփաները նույնը չեն, իմ մտածելակերպս եւ ծեր մտածելակերպը նույնը չէ։ Եվ ադորամարալ, երբ որ հիմա կմտածենք գոդորածի մեջ, քաղաք մամպոջ կգոդորվի, ժողովուրդ մամպոջ կգոդորվի, դաջարը կգործանվի, եւ այս բոլորի մեջ նաեւ Երեմիան ինքը ներկայություն է հոն Գաբրի։ Եվ մենք միամիտ սկսենք, բամ եթե պատկերացնենք, որ մենք Երեմիան ենք, եւ պիտի սկսենք պատկերացնել կամ պիտի սկսենք մտածել երևակայել, ուր է, ուր մնաց Աստծո տված խոստումը, որ ինձ ասած էր, ես քեզի հետ եմ եւ քեզ պիտի ազատեմ։ Առաջին իսկ արիթով դերը ազատեց Երեմիան, երբ որ չրհոր, չոր չրհորի մեջ ներկվեցավ, եւ ով էր զինք ազատողը, Եթովիացի ներքինին երթալով թագավորին բարեխոսեց։ Բայց Երեմիան աս բոլորի մեջ ով դեսավ,
Ոչ թե Եթոպիացի ներքինին տեսավ, այլ տեսավ Աստծո ներկայությունը, տեսավ Աստծո մատը։ Ազատեց ճնհորեն, բայց հիմա գոտորածն է եկած։ Նաբուկոդոնոսորը հարձակած, քաղաքը կգոտորե։ Նույնպես նաև պիտի գոտորվի ով Երեմիան ինք։ Եվ հիմա ինչպես պատկերացնել ազատագրումը։ Հիմա ով պիտի ազատե։ Եվ հանգարց տեսեք հատված ինչ կներկայացնե մեզի։ Եվ գսե։ Թահջաբեդը, որուն անուն է Նապուզարդա, Երեմիան առնելով անորը սավ, «Քու դեր Աստվածդ այս դերին վրա, այս չարիքի մասին խոսած էր, դերը իր սածին պես սրավ, քանզի դիրոջ թե մեղ գործեցիք, և անոր ցանի մտիկ չրիք, անոր համարալ այս բանը ցեզի եղավ. Այսօր քու ցերկերու չղտաները քաղեցի, եթե ինձի հետ Փապելոն կուզես երթալ, քու աչքիդ առջև ինչ որ աղեք է, թող այդպես լա»։ Տեսեք, այս հատվածը այսօր, երբ որ մենք կսերդենք, չսերդենք բարձրապես անցյալի եղած թեպքը, գադարված, արձանագրված, և այսօր մենք բարձրապես գուսումնասիրենք, որ անցյալին ինչ պատահած է։ Այսօր, երբ որ այս թեպքը գուսումնասիրենք, սիրելներ, համեմատենք մեր այսօրվան իրականության հետ։ Ամեն մեկ ժամանակահատված, ոչ թե միայն մենք այսօր, անցնող տարաշրջանը, ավելի առաջվան տարաշրջանը կամ քալիք ժամանակահատվածը, ինչպիսի նեղությունների ու դժվարությունների մեջ ենք կամ գտնանք ըլլալ, այս հատվածը ի մտի ունենանք։ Եվ տեսեք, ով է խոսողը Թահջաբեդը, ով է այս Թահջաբեդը, Փապելոնեն եկած, հեթանոս, իսրայելացի չէ։ Եվ ինչու են այս մանրամասնությունները, որտեղ երբ որ իսրայելացի չէ, գսենք, գնշանակե չի ճանչնար ճշմարիտ Աստված, այնպես ինչպես իսրայելացիները իրենք կճանչնային։ Եվ ինչպես կճանչնային իրենց նախահայրերու ճամփով։ Այդպես տաստիարակված էին այն Աստվածը, որ զիրենք իրենց նախահայրերը ազատագրեց Եգիպտոսից տրգութենեն։ Եվ այդպես ա շարունակեցին իրենց կյանքը տաստիարակվելու այդ ուղությամբ, ճանչնալու դերը իբրև ճշմարիտ Աստված և չերթալու ուրիշ աստվածներու երկրպագություն ունենալու։ Եվ սակայն Նաբուզարդայի վարակային, հեթանոս, Թահջաբեդ, թագավորին կողմէ ղրգված, պիտի գոտորէ ժողովուրդը, պիտի գոտորէ, փախուստ չկա։ Բայց տեսեք ինչ կպատկանե Երեմիային։ Այսօր գսե ինչ վիճակի մեջ որ եք, ասեմ գսե պատճառը ինչն է, որ դուք ձեր դեր Աստուծուին ականջ չդվիք, անոր խոսքը մտիկ չրիք և մեղ գործեցիք։ Եվ հիմա դեսեք, այս հետանոս մարդը ուրգեք իդե այս բոլոր մանրամասնությունները։ Այս հետանոս մարդը առաջին հերթին հետանոս գնշանակե նախ ինք ունի իր չասվածությունը, ինք ունի իր գուրքերը պաշտամունքի արարգա որպես, բայց իր մարդկային դրամապանությունը գուքա ասելու, որ այս երևույթը, որ հիմա կգադարվի և ինք նշանակված է այդ երևույթին, ինք նշանակված է այդ ծրագրին, քալու երգիրմը, քալու քաղաքը և գոտորելու այդ ժողովուրդը, իր իս դրամապանությունը գուքա ասելու համար, թե այս ժողովուրդ եթե կգոտորեմ ես հիմա, կգոտորվի, որովհետև այս ժողովուրդը ականջ չդվավ իրենց ճանցած, հավատացած Աստծո խոսքին, և առավել ևս երբ որ մեղ գործեց, ուրեմն այս բոլորը ուրիշ բան չեն, եթե ոչ բադիժ, ուրիշ բան չեն, եթե ոչ բադիժ։ Բայց ահավասիկ դառնալով Երեմիային գսե, իսկ ու ցերքի շղտաներդ իմ ցերկերուս մեջն են, որ հիմա ես կքագեմ և քեզ ազատ կարձակեմ, քո աչքիդ ինչպես որ աղեք երևի, թող այդպես լա։ Եվ տեսեք Աստծո գործելակերպն է, անոր մասին է խոսքը այս հատվածը։ Աստված ինչպես գոպտակ գործե, այնպես ինչպես որ օգտակ գործեց Նաբուկոդոնոսորը, իբրև պատճական միջոց իր ժողովուրդին, թարցի հրավիրելու, ապաշխարության հրավիրելու, և հիմա գոպտակործ է Նաբուզարդան իբրև միջոց ազատագրելու Երեմիան։ Այս երևույթն է, որ հաճախ մենք որպես մարդ արարած չենք կնարնբրնել։ Չենք կնարնբրնել, որ Աստված ինչպես կգործե, ինչպիսի գործունեության սևեր մեթոդներ ունի։ Եվ այս իսկ է այդ արդարադրությունը, որ Եսայի մարգարեին գսե, իմ ճամփաներս և ձեր ճամփաները նույնը չեն։ Միթե նույնը չէր սիրելներ, երբ որ Քրիստոս հաղթակամուտք գործեց Երուսաղեմ, ինչ ծևով ներս մտավ, Իշու ավանակի վրա նստած։ Մենք ընդհանրապես ինչպես կպատկերացնենք մեզի համար փրկիչը ցիու վրա նստած, գարկերու վրա նստած։
Զորքերով ներս մտած։ Ինչպես մտավ Երուսաղեմ քաղաք։ Իշու ավանակի վրա նստած։ Ուր էին իր զորքերը, 17 արաքյալները, որոնց մեջ 4-ը ծկնորսներ։ Ասի թակավոր է, այսպես թակավոր մենք չենք ճանչտա։ Բայց մարդ հարանացին համար ցավոք սրդի միան արդակին դեսքն է ամենակարևորը։ Ո, եթե եպեք շկեղ հագուստներով է, ուրեմն այս է թակավորը։ Ինչպես որ էր բարական Սամբել մարգարեին, երբ որ Սաբուգեն հետո թակավորը բերի նշանակվեր քաղաքին վրա, եւ դերը գղրգես Սամբել մարգարեն, որ քնա այս ինչնունը, որ 8 զավակներ ունի, Հեսիդ ու Էսեյդունը, եւ լսե երեխաները կամ զավակները շարվեցան, եւ առաջին անդրանիկ զավակը, որ Սամբելը տեսավ, հասակ մարմին քեղեցկություն, բայելչություն, դառնալով ինչ պիսեր, ահավասի այս է դիրոջ ընդրած թակավորը։ Երը գսե Սամվելին, չէ, այս չէ, որ հետ ու միան արդակին բաժինը գտի դես, Սամվել, ես մարդուն ներսը, ներսիթին, հոգին, այսօրը մեր պրգությունը ինչ բանի մեջ գտեսնենք սրեններ, ով բիդի պրգե մեզ այս կացութեն է։ Եվ այդ պրգությունը ինչպես դեղ ունեցա, Բողոս Արաքյալ առաջի Կորինթացին նամակի մեջ ինչպես կքարոզե։ Առաջի Կորինթացին նամակի մեջ կսե, մենք կքարոզենք, ինչ կքարոզենք, խաչյալ Քրիստոս, որ շատերու համար ինչ է, հիմարություն, ուրիշներու համար ինչ է, դգարություն, իսկ մեզի համար ինչ է, փրկություն, մեզի համար ինչ է, Աստծո զորություն, մեզի համար ինչ է, Աստծո իմաստություն, այնինչ որ գսե աշխարհը չգրցավ ճանչնալ, Եվ չի գրնար ճանչնալ, ուզեն ունիս չի գրնար ճանչնալ, ինչու չի գրնար ճանչնալ, որտև Աստծո գամքին համացայն չէ, որ մենք կավրինք, այլ մենք կավրինք մեր դրամապանությանը, մենք կավրինք մեր քիդության համացայն, մենք կավրինք մեր հարստության հասկացողությամբ, բայց եկեք տեսեք, որ Աստված ուրիշ ծևեր ունի, ուրիշ ծև գործեքրե, իր փրկությունը հրամցնելու համար մեզի, այնպես ինչպես գա պատմությունը, չէ հաջող լսած ենք այդ պատմությունը, երբ Հավատացյալ մարդը քետ գինա պիտի խեղտվի։ Շատեր գանցնին այդ քեզի եզերքով, գտեսնեն, որ մեկը գխեղտվի, գուզեն ցերկ երկարել, որ ազատեն, գմերժե անցը, գսե ոչ, Աստված խոստացած է, որ ինք ինձ պիտի փրկե, դուք պիտի չփրկեք զիս։ Եվ շատեր գանցնին ցերկ երկարելու, ազատելու, գմերժե, եւ հետո գխեղտվի, եւ երբ որ գելե երգինք, գանտիպի Աստծո, Կսե ուր է խոստացար, որ ինձ փրկես, կսե մարդիկ եկան ցերկ երկարեցին, ինչու մերժեցիր։ Դեսեք հասկացողությունը այն է, որ մենք գմբրնենք այնպես մը, կամ մենք ուզենք պատկերացնել այնպես մը, որ Աստծո դված փրկությունը, այսպես քերբնական հասկացողությամբ, բայց չէ, Աստված ինքը օգտագործե մարդկային ամեն մեկ տվյալ, այնպես մը, որ իրականացնե իր ծրագիրը։ Անոր ամանալ, ինչ որ մեզի համար անհասանելի է սրելներ, ինչ որ մեզի համար անդրամապանական գտվի հաջող, ինչ որ մեզի համար անըմբռնելի և անընդունելի է, բայց այնպես մը մտածենք, որ Աստծո համար ամեն ինչ կարելի է։ Եվ եթե երբեք միայն պայմանը հետևյալն է, որ եթե երբեք Աստված խոստացած է, ուրեմն Աստված ինք գփրկե ու պիտի փրկե։ Եվ տեսեք, ոչ թե միայն գփրկե ու պիտի փրկե, Նապուզարդան ոչ թե միայն ազատ արձակեց Երեմիան, եւ ասավ, ինչ որ աչքի թաջելի գերեւի, եթե գուզես ինձ այդ պապելոն երթալ, խնդրեմ, եթե գուզես հոս մնալ, հոս կրնաս մնալ, քեզի գսեմ, քեզի գցկեմ այդ ընդրությունը, եւ Երեմիան գուզե հոմ մնալ, իր քաղաքի մեջ մնալ։ Եվ Նապուզարդան տեսեք ոչ թե միայն ազատ կարծագե, այլ նաև Երեմիային գուտա բաշար, Երեմիային գուտա պարգև, նվերներ, ոչ թե միայն ազատ կարծագե, ազատ ես, կնաս երտալ ուր որ գուզես, այլ նաև անոր գուտա բաշար, կնշանակե սիրեներ այս բոլորի մեջ, դերը Աստված ինք, այնպիսի ծրագիրն է պատրաստած է, որ հաջող քեղեցիկ է այդ արդարադրությունը, երբ որ մենք կգարտանք Աստվածաշունչի մեջ։ Ոչ մեկ աչք տեսած է, ոչ մեկ ականջ լսած է, և ոևէ մեկում մտքեն չի անցած,
թե դերը ինքը ինչ պատրաստած է։ Եվ անոր ամարալ առատյալը ինչ կսե, այդ փոլորը ունենալու համար հավատքով եւ վստահությամբ կվազենք։ Որտեւ հավատք գնշանակե կսե Եբրայեցկոս նամակի մեջ, չտեսնվածներուն, չերևծածներուն վստահություն ունենալ։ Վստահություն ունենալ։ Չգասկացինք, չերկմտինք, որտեւ առաքյալը կսե, Հակոբոս առաքյալը կսե, երբ միտ մարդը, այսինքն երկու միտք ունի, գրնա, չլնա, գնե, չներ, չլամորցավ, չլա բիդի չնե, որտեւ սիրեն, երբ որ Աստված խոստանա, Աստված չի խոստանա, բարձրապես խոստում, խոսք մտալու սիրույն, ինչպես հաճախ մենք որպես մարդարարած այդպիսի նկարակիրմ ունինք, մենք խոսք ունենք, հանկարծ որ բախը գասնի, կսենք չէ, մորցիր, այն ադեն դվի այդ խոստումը, հիմա չեմ գնարնել, Աստծո բարակային այդպիսին չէ. Եթե Աստված խոստացավ, դնշային կկատարե։ Եվ այդ իսկ է նաև փանալին զասպած ճանչտանում։ Մենք իբրև ինչպիսին կճանչտանք զասպած։ Հավատարիմ ու ճշմարիտ է իր դված խոստումներում մեջ։ Հավատարիմ է ու ճշմարիտ։ Որ գրեշը նաև կկատարե, ոչ թե միայն գուտախոսք, այլ նաև կկատարե։ Եվ առաքյալը գսե։ Եվ որովհետև իր խոստումը կատարեց, ոչ թե պիտի կատարե, նախ կատարեց, կատարեց ինչով, Հիսուս Քրիստոսով, փրկություն, կարելի է պատկերացնել, խաչապայտի վրա մեկը խաչվի, մենք իրեն նայինք, փրկվինք, կարելի է, անոր համար առաքյալը երբ որ գսե, շատերու համար հիմարություն է, ուրիշներու համար դգարություն է, իսկ մեզ համար փրկություն է, ինչու, որովհետև մենք կմոդենանք հավատքով վստահությամբ։ Նույնպես այլ Երեմիայի մտքին գրնար անցնել, որ հանգարս թահճաբեդը, որ ինքն է գոդորողը, սպաննողը, ինքա եւս է Երեմիային, թակավորին թելադրությամբ, որ քեզ ազատ պիտի արձակեն։ Մենք ուրախանանք։ Նախսկիզբը դարյունակ կտվի, հետո սակայն ուրախանանք։ Երեմիայի բարակային սպասում ուներ, հավատքով եւ վստահությամբ կսպասեր այդ պահվան։ Որտև գիտեր, որ եթե դերը խոստացավ, ուրեմն կկատարե։ Այսօր մենք այդ սպասման վիճակի մեջ ենք։ Ոչ թե միայն մեր այսօրվան կացութենեն դուրս գալու սիրեներ։ Անցյալ անգամին ագխոսեինք։ Եթե այս երևույթը ավարտեցավ, ուրիշ երևույթ մտուրս պիտի գա։ Եթե այս նեղությունները ավարտեցան, այս դժվարությունները եթե վերջ կտան, վաղը ուրիշ մը գուկա։ Ցավեր կան, նեղությունները կան, պիտի ելնան։ Եթե այսօր այս է, վաղը ուրիշ մնե։ Բայց վստահություն ունենանք այն մեծ բրկության, որուն նախաճաշակը դվավ Քրիստոս իր երկրավոր կյանքի ընթացքին։ Իր խաչելությամբ, իր թաղմամբ, իր հարությամբ, իր համբարձմամբ։ Եվ երբ որ մենք դոնեցինք համբարձման դոնը, եթե չունեինք վստահությունը, կամ եթե երբեք թերի էր այդ վստահությունը, թող որ այս տարվան դոնը համբարձման դա մեզի առիթ, որ այդ վստահություն ավելի զորացնելու և մեր մտքի մեջ հստակ ընելու, հստակ, առանց երկմտելու, առանց կասկածելու, մեր մտքի մեջ միամիտ ըլլալու, միամիտ, միամտությունը խերջության մասին չէ խոսքը, չխաֆինք այդ բարերը կորցածութենեն, միամիտ ըլլալ գիշա մեկ միտք ունենալ, հստակ ըլլալ, հստակ կեցված ունենալ։ Եվ միամիտ ըլլալ, եւ այդպես ալ իր աշակերտները գղրգեք քարոզության, աղավնիներով պես կսեն միամիտ եղեք։ Չի նշանակել այնպես, ինչ ես հաճախ մարդիկ կբացատրեն, քրիստոնյա հավատացյալները միամիտ են, խեղճ են, խրպոյ են, չէ, քրիստոնյա հավատացյալները մեկ միտք ունին, երկու միտք չունին, չեն դարուբերիր, եղեկի նման հով են գշարժին, այլ հստակ է իրենց մտքի մեջ, հստակ է իրենց սրդին հոգի մեջ, իրենց ամբողջ էության մեջ, Հիսուս Քրիստոսով զորացած։ Ուրեմն գրեշեն, մենք ան մեկ միտք ունենանք, հստակություն ունենանք, որ մենք ունինք դեր ու բրգիչմը, մենք ունինք բարեխոսմը, ուր է, հոր աչքով նստած է, մեզի համար քացած դեղը կպատրաստ է։ Եվ այսօր ինչ է մեր վիճակը, մենք որբ չենք, չէ, ադենով գրնալալ, որ որբ էինք, բայց այսօր որբ չենք, որովհետև մեզի հետ ով ունինք, մեզի հետ ունինք Մխիթարիչը։ Մենք այսօր անդեր ու անդիրական չենք, որովհետև մենք ունինք դերը, մենք ունինք մեկը, որ կհոգա, մենք ունինք մեկը, որ կնախախնամե, ունինք մեկը, որ մինչև այսօր կգործե ու դագավին պիտի գործե, մենք ունինք մեկը մեր կողքին,
որ ով գրնա հակառակ կենան ոչ ոք ուստի մեր այսօրվան այս հատվածը Երեմիայի 40-րդ բանը պատկերացուցեք Երեմիայի փոխարեն ես եմ Թունես մեզ մեյ յուրաքանչյուրն է նեղության դժվարության մեջ ենք գոդորածի մեջ ենք մեր շուրջ ամբողջ մահ մահ է մեր շուրջ ամբողջ մահ է գոդորած է գեղեկում է անորոշություն է վախ է սարսափ է եւ այդ բոլորի մեջ ինչ ունենք մեր աչքերը երկինք բարձրացնենք ու գե մեր օգնությունը պիտի գա ու դե մեր օգնությունը դիրոջ մեն է որ պիտի գա թող իր ապես այսօրվան այս հատվածը յուրաքանչյուրիս արիտը դա յուրաքանչյուրիս արիտը դա սիրեներ աստուծո մեն խնդրելու ինչպես արաքյանները իրենք վերնադամ մեջ կսպասեին լեցվելու Սուրբ Օգիով մենք ալ մգրդության բամուն լեցվեցանք Սուրբ Օգիով բայց ինչ բարականերու բերումով գյանքի բերումով եթե բամը թերացանք այդ բոլորի մեջ հիմա լավագույն արիտն է այս գալիք օրերը իրավես նվիրվելու աղոթքի խնդրելու աստուծմե եւսելու ղրգես Սուրբ Օգիդ ինչպես ղրգեցիր Վերնադան մեջ արաքյաներուդ վրա եւ անոնց էյությունը ամբողջ լեցուց հրեղեն գրագել լեզուներով մաքրելու զիրեք զդելու փյուրեղացնելու եւ նաեւ դալու շնորհքը վկայելու քո մասից նաեւ մեզալ այդպիսի մերը մեզալ հարցուր մեի մեկ արաքյաններ վկայելու քո մասից Տեր Հիսուս որպեսի թունա մեր մասին վկայես խորը արջև։ Եվ ուստի եկեք սիրեններ, մեր այս սերտողությունը, այսօրվան այս սերտողությունը ավարտենք աղոթքով, նարեկացիի աղոթքով, աստուծմե խնդրելու ողորմություն, քուտ, սեր, խաղաղություն։ Պատրաստ լինենք աղոթքի։ Ողորմած, բազմաքուտ, հզոր, ահավոր, Մարտասեր օրդնյալ անջարելի Աստված քու խոսքեդ թուրս չեն ելեր ոե մեկ բան որում մենք չենք կնարցել նարգել եւ որում մեր միտքը չի կնար հասնիլ թուն միայն կրնաս խիստ փուշերուն մեջ են քաղցր բդուներ թուրս բերել թուն որ հայրն ես գյանքի նոր ու զարմանալի սկզբունքներու ադողին բարի կնել հալածիչին համար աղոթել խոցողին համար փրկություն հայցել սպանողին համար ներում խնդրել եթե ուզես խավել կարող ես փժշկել զորավոր ես գենթանացնել ցերն հասես շնորհել արադ ես առողջացնել հնարավոր ես բարգևել ամենալից ես արդարացնել ամենարվեստ ես մխիթարել ամենամերց ես Նորոգել ամենակալ ես, հրաշակործել ամենաթակավոր ես, վերստին հաստատել արարիչ ես, գրգին կոյացնել Աստված ես, որսողեն ազատել փրկիչ ես, քու ունեցած էդ մեզի դալ հարուստ ես, ձարավածից խնցնել աղբյուր ես, անոթիից կերագրել գյանքի հաց ես, փոքրին հետ թադի չմտնել բարձյալ ես, ինձի նման ձարային օգնել հստացող ես, քեզի թիմողս ընդունիլ ավավեն ես, ուրեմն ողորմե մեզի կտած, գաղաչենք ողորմե մեզի հզոր, թուն որ ամենափարի ես, և քեզի գվայել է ամեն օրդնություն, հավիդյանե մինչև հավիդյան, ամեն։